Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 12՝ պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի եւ հարակից օրինագծերի նախագծերին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում պետական գույքի կառավարման մասին եւ հարակից օրենքներում փոփոխություններ իրականացնելու մասին փաթեթը, որն ուղղված է պետական գույքի կառավարման արդյունավետության բարձրացմանը։ Հայաստանի Հանրապետությունում ձևավորված պետական գույքի անհատույց օգտագործման համակարգը տարիների ընթացքում հանգեցրել է մի շարք համակարգային խնդիրների, այդ թվում՝ գույքի թերի կամ ոչ նպատակային օգտագործման, հանրային վերահսկողության ոչ բավարար մակարդակի։ Առաջարկում ենք Պետական գույքի կառավարման կոմիտեի կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում հաճախակի են արձանագրվում դեպքեր, երբ պետական մարմիններն ու կազմակերպությունները գույքը օգտագործում են ոչ արդյունավետ, որոշ դեպքերում մասնակի, կան ընդհանրապես չօգտագործվող գույքային միավորներ։ Խնդրի լուծման համար առաջարկում ենք օրենսդրական նոր կարգավորում, ըստ որի պետական մարմիններին, պետական ոչ առևտրային կազմակերպություններին, հիմնադրամներին անշարժ գույքը տրամադրվելու է վարձակալությամբ կառավարության սահմանած կարգով։ Վարձակալությունից ստացված վճարները ուղղվելու են պետական բյուջե։ Խնդրում եմ հաստատել։ Պարոն Խուդացյան, հիմա պետական մարմինները, որոնք պետական գույքը օգտագործում են անհատույց, հիմա այսինքն մենք ձևակերպելու ենք դա որպես վարձակալություն, ճիշտ է։ Ձևակերպելու ենք որպես Այսինքն ըստ էության, բայց էլի մեկը գումարը տալու է պետական բյուջեն։ Մենք սա անում ենք ֆինանսական մեր հոսքերը կարգավորելու, ավելի տեսանելի դարձնելու եւ կառավարումը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Այսինքն հիմա ենթադրում եմ կառավարության շենքն էլ ենք վարձակալության Այո, վերցնում։ Բոլոր գույքերը, պարոն վարչապետ, որոնք պետական ոչ առևտրային կազմակերպություններին են պատկանում, հիմնադրամներին կամ պետական մասնակցություն 100% մասնակցություն ունեցող ՓԲ-ներին, այո, կարևոր է ընդգծել, որ առաջարկող մոդելով պետական մարմինների ու կազմակերպությունների համար հավելյալ ֆինանսական ծախսեր չեն առաջանում եւ վարձավճարները ֆինանսավորվելու են պետական բյուջեի կողմից։ Առաջարկվել է նախագիծը թափանցիկությունը բարձրացնելով պայմանավորված, նաև հանրային վերահսկողությունը բարձրացնելով պայմանավորված։ Պիտի ասեմ, որ միջազգային մի շարք երկրների փորձ են ուսումնասիրել մեր գործընկերները, այդ թվում Մեծ Բրիտանիայի, Ավստրալիայի, որտեղ համանման կարգով է ուրեմն կառավարվում պետական գույքը։ Հիմա լավ, ենթադրենք հիմա կառավարության շենքը վարձակալում ենք եւ վճարում ենք ում։ Վճարում ենք պետական գույքի կառավարման կոմիտեին։ Այո, վճարվում է մեծ հաշվով պետբյուջե։ Հիմա չենք վճարում, վճարում ենք։ Դրանից ի՞նչ է փոխվում մեր կյանքում։ Ի՞նչն է։ Պարոն վարչապետ, գույքը գնահատվում է, սա նաև լրացուցիչ ծախս է, ուրեմն գերատեսչության վրա առաջանում, նաև նպատակահարմարությունը հետագայում այդ գույքերի օգտագործման կորոշվի։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բազմաթիվ են այնպիսի գույքերը, որոնք չեն օգտագործվում, մասնակի են օգտագործվում, մի որոշ ընթացք հետո նպատակահարմարությունը տվյալ գերատեսչության կողմից գույքի օգտագործման ավելի պարզ կլինի։ Այսինքն այնտեղ ֆիքսվելու ենք ինչ որ առումով գույքի քառակուսի մետրով եւ այլն, տենց չափանիշներ ենք դնելու, որ հիմնարկների ղեկավարները իրանց հերթին ասեն, բա մի րոպե, ինչի ենք այսքան քառակուսու համար վճարում, եթե այդ քառակուսիները չենք օգտագործում, հետեւաբար այդ գույքերի օգտագործման նպատակայնությունը կմեծանա։ Այո, Դա պարոն մեր վարչապետ։ տրամաբանությունը։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Իրականում մի քանի նպատակ կարող է հետապնդվել այսպիսի որոշմամբ։ Առաջինը տեղեկատվության թափանցիկությունն է որոշում կայացնելու համար, որպեսզի մենք բոլորս իմանանք, թե ցանկացած գերատեսչություն, որովհետև գույքի վարձակալությունը կամ զբաղեցումը նույնպես ծախս է, մենք իրականում ինչպիսի ծախսեր ենք անում, որովհետև այդ ծախսերը այսօր արտացոլված չեն մեր բյուջեում։ Երկրորդ նպատակը, որը կարող է այստեղ հետապնդվել, մենք երբեմն գույք ենք տրամադրում տարբեր հասարակական կազմակերպություններին կամ այլ կառույցներին, որպես օժանդակություն իրենց գործունեությանը, եւ այստեղ էլի այդ ծախսը որպես այդպեսին չի երևում։ Ես կարծում եմ, որ մենք այս թափանցիկությունը եւ մեր վարած քաղաքականությունը ավելի պարզ դարձնելու համար պետք է ուղղակի գույքագրենք եւ արձանագրենք եւ հաշվենք եւ այդ հաշված գումարը տրամադրենք հասկանալու համար այս կամ այն ծառայությունը, որը պետական կառավարման մարմինը մատուցում է, ինչ է արժենում մեզ համար եւ ըստ այդ հետո արդյունավետության բարձրացման որոշումներ կայացնելու հիմք կհանդիսանա դա։ Համեցեք, տիկին Անդրեաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, որպես մի նախարարություն, որի համակարգման ոլորտներում գտնվում են թերևս ամենամեծ թվով կազմակերպությունները, միայն 1352 պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին ենք խոսում, որոնք դպրոցներ են եւ նաեւ մշակույթի, սպորտի ոլորտում գտնվող այլ հաստատությունները։ Մենք այստեղ իհարկե ամբողջությամբ հասկանալով թափանցիկության, հաշվետվողականության հարցերը, որոնք կարևոր են, կարծում ենք, որ ամեն դեպքում որոշակի առանձնահատկություններ կան, որ պետք է հաշվի առնվեն, որտեղ նախ եւ առաջ այս ծավալի ուրեմն վարձակալությունը առաջացնելու է էական լրացուցիչ բեռ բյուջեի համար, որտեղ ստացվում է, որ մենք այս բոլոր շենքերի համար պետք է վարձակալություն վճարենք, եւ երկրորդը, սա նաեւ սկզբունքորեն հաշվի առնելով կրթության իրավունքի ապահովման եւ պետության այլ պարտավորությունները, որոշակի նաեւ կոնցեպտուալ հարցադրումներ է առաջացնում այս մոտեցմամբ այդ աշխատանքը իրականացնելու։ Հետևաբար ես առաջարկում եմ, քանի որ խոսքը օրենսդրական փաթեթի մասին է, ազգային ժողովի փուլում քննարկել եւ հասկանալ այս ոլորտային առանձնահատկությունների տրամաբանությունը, որպեսզի գտնենք իսկապես այդ նպատակին ծառայող թիրախային ճիշտ լուծումներ։ Շնորհակալություն։ Իսկ ինչ առանձնահատկություն կարող լինի, ասենք ենթադրենք, պարզվեց X դպրոցի համար, X դպրոցի վարձակալության վճարը ամիսը 3 միլիոն դրամ է։ Ենթադրենք։ Ինչ է փոխում դա դպրոցի աշակերտների, ուսուցիչների, ծնողների, համայնքի, շահառուների, հասարակական կազմակերպության 3 միլիոն դրամ է, մենք տալիս ենք այդ 3 միլիոն դրամը, ինչ խնդիր է առաջացնում։ Պարոն վարչապետ, այստեղ նախ եւ առաջ մենք ունենք հասկանալու, որ մենք դպրոցի շենքը վարձակալությամբ ենք տրամադրում դպրոցի համար, արդյոք այդ տրամաբանության մեջ տեղավորվում է կրթության իրավունքի ապահովման մեր մոտեցումը, թե Շատ լավ, ոչ։ դրա համար պետք է հասկանանք ինչով է նսեմացնում կրթության իրավունքի իրացումը։ Խոսքը նսեմացման մասին չի, բնականաբար, բայց այստեղ կարծում եմ բոլորը խոսում են արդյունավետությունից, պիտի նախ եւ առաջ նաեւ հասկանանք արդյունավետությունը։ Իմ տպավորությամբ մենք վարչարարություն ենք գեներացնելու լրացուցիչ։ Մենք այսօր արդեն ունենք խնդիր, որ վարձակալության գործող կարգով դպրոցները, օրինակ, չեն կարողանում սննդի կազմակերպումը իրականացնել եւ ուսումնական հաստատությունների արդյունավետության նաեւ այդ տեսանկյունից խնդիր ենք ունենում եւ ուղղակի ունենալով արդեն այն փորձը, որ կա, ես որոշակի մտահոգություններ ունեմ, որ վարչարարության ավելացում չունենանք խնդիրների լուծումը իրականացնելու փոխարեն եւ առաջարկում եմ ազգային ժողովի փուլում եւս մեկ անգամ այս հարցը քննարկել։ Պարոն Գրիգորյան, համեցեք։ Ես կարծում եմ, տիկին Անդրեասյան, սա շատ ճիշտ որոշում է, որովհետև սա երաշխիք է, որ մենք մասնավորի հետ մրցելու ենք, մրցակցություն ենք ունենալու։ Հակառակ դեպքում ինչ ենք մենք անում։ Մենք վիրտուալ կապիտալ ներդրում ենք անում, որը ծախսերի մեջ չենք հաշվում ու խեղդում ենք մասնավորին։ Դա առավելապես, օրինակ, առողջապահության ոլորտում է արտահայտվում, կրթության ոլորտում է արտահայտվում։ Իսկ սենց մենք որևէ խնդիր իրականության մեջ ծառայության մատուցման տիրույթում չկա, բայց մենք պետք է լավ հասկանանք, որ ծառայությունների ինքնարժեքը գնահատելիս ամենամեծ ներդրումը, որը գույքն է, մենք չենք հաշվում։ Դա նշանակում է, որ մասնավորի հետ մենք անարդար մրցակցության մեջ ենք, որովհետև կարող է պատահել այդ նույն ծառայությունը այդ ինքնարժեքով, դեռ ավելի բարձր որակով եւ քիչ ինքնարժեքով ալտերնատիվ մատուցող լինի։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ շատ լավ լուծում է սա եւ լավ որոշում։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես նույնպես կարծում եմ, որ սա շատ լավ որոշում է։ Սա երկար ժամանակ ֆինանսների նախարարության եւ պետական գույքի կառավարման կոմիտեի կողմից քննարկված հարց է, եւ մենք իհարկե նաեւ քննարկել ենք այն հարցը, որ այնպիսի ճանապարհով գնանք, որ վարչարարական հավելյալ շատ մեծ բեռ հենց սկզբից չստեղծենք։ Սա երկար ճանապարհ է, որ պետք է անցնենք։ Հիմնական նպատակը նաև, որ մենք տեսանելի եւ թափանցիկ դարձնենք, թե ինչ հանրային սեփականություն է օգտագործվում մեր կարևորագույն ծառայությունները մատուցելու համար, այդ թվում նաև հանրակրթական ծառայությունները։ Հաջորդ կարևորը նա է, որ սա որևէ կերպ բեռ չի առաջացնում որևէ պետական կազմակերպության համար առնվազն սկզբնական շրջանում։ Ես կբացատրեմ ինչու եմ ասում այդպես, որովհետև մենք սկզբից ուղղակի հաշվապահական թղթակցություն ենք ապահովելու եւ պետական բյուջեում արտացոլելու ենք ռեսուրսի այն արժեքը, որ մեր տարբեր պետական կառավարման մարմիններ օգտագործում են։ Եւ պայմանավորվել ենք, որ մի կողմից ծախսն են գրելու, մյուս կողմից առանց քննարկելու այն եկամուտներն են գրելու, որոնք հաշվարկային մեծություն են, բայց նաեւ ծախսը դիմացը, որ մենք տալու ենք պետական բյուջեից, որպեսզի այդ դպրոցը որպես ՊՈԱԿ բավարար միջոցներ ունենա քննարկումից դուրս այդ վճարը վճարելու համար։ Հաջորդ հարցը նա է, որ իսկ ինչպես ենք որոշում այդ վճարի արդար չափը։ Պետական գույքի կառավարման կոմիտեն մեր ընդհանուր կարգավորումների համաձայն սկզբից առաջարկել էր որոշել տվյալ գույքի վարձակալության շուկայական արժեքը, որպեսզի ամեն ինչ արդար եւ լինի այնպես, ինչպես շուկայում է տեղի ունենում։ Մենք այդտեղից նահանջ կատարեցինք որոշ չափով, ասեցինք, որ մենք սկզբից այդքան մեծ գնահատումներ չենք պատվիրի, որովհետեւ իրականում գույքային միավորների քանակը շատ մեծ է եւ համանմանության բազմաթիվ տվյալներ կօգտագործենք, այդ թվում կադաստրի կոմիտեից վերցնելով, որ սկզբից մեր բյուրոկրատական պրոցեսները շատ ծախսատար չդառնան եւ ժամանակատար չդառնան, այսինքն մոտարկումներ կլինեն։ Էլի կարգը կգրենք, այն ժամանակ մանրամասները կքննարկենք։ Արդյունավետության հարցը հաջորդ շատ կարևոր հարցն է, որ կգա։ Եվ ես այստեղ երկու շերտ եմ ուզում առանձնացնել։ Օրինակ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ քննարկում ենք, որ այս տեղափոխությունների հետ կապված 2000 քառակուսի մետր տարածք ենք հատկացրել իրենց նոր տարածքում աշխատանքը շարունակելու համար, բայց այդ 2000 քառակուսի մետրից միայն 1200 քառակուսի մետրն է, որ օգտագործելի տարածք է։ Սա մեր պետական սեփականություն հանդիսացող շենքերի արդյունավետության ցուցանիշ է։ Այնպես են կառուցված եղել այդ շենքերը, որ 1200 քառակուսի մետր, որպեսզի կարողանաս օգտագործել, պիտի 2000 քառակուսի մետրանոց տարածք վերցնես։ Հիմա հաջորդ հարցը, որ միանգամից առաջանում է, իսկ մենք այդպես շարունակում ենք, նախատեսում ենք այդպես շարունակել առանց որևէ փոփոխության, թե ժամանակն է մտածելու, որ այն չօգտագործվող 800 քառակուսի մետրերից մի մասը նույնպես դարձնենք օգտագործելի։ Եվ դա կարող է որոշակի նախագծային փոփոխություններ պահանջի, նորոգման կամ արդիականացման, այսպես ասած, լրացուցիչ ծախս, բայց վստահաբար ավելի մեծ արդյունավետություն։ Եվ ի վերջո հաջորդ շերտը, բազմաթիվ պետական կառավարման մարմիններ ունենք, որոնք օգտագործում են տարածքները ավելի, քան իրենց պետք է։ Եվ այս քննարկումը ոչ առաջիկա 2-3 տարիներին, խոսքը իհարկե չի վերաբերում դպրոցներին, մենք ենք դպրոցները նախագծել, համաձայնվել, որ այդ տեսակ նախագծերով լինեն իրենք, բայց շենքեր կան հաստատ, որ իրենք ազատ տարածքներ, կազմակերպություններ կան, որ երբ որ մենք ասենք, որ իրենց վարձակալած ռեսուրսի արժեքը կամ օգտագործող ռեսուրսի արժեքը տարեկան 50 միլիոն դրամ է կամ 100 միլիոն դրամ է, իրենք երկար կմտածեն, ուզում են այդ 100 միլիոն դրամանոց ռեսուրսը շարունակել օգտագործել, թե բավարար կհամարեն դրա 60-70%-ը իրենք իսկ առաջարկելով, երևի կմտածենք նաև խթաններ այդպիսի վարքագիծ ձևավորելու համար, որ օպտիմիզացվենք, որովհետև առանց այս քննարկումը բացելու մենք հարցի պատասխանը չգիտենք։ Եվ ես նորից ուզում եմ ասել, որ սա շատ կարևոր գործընթաց է, երկար գործընթաց է։ Մենք անցումային ժամանակահատված ունենք նաև նախատեսված, մի քանի տարիների արդյունքում նոր կկարողանանք ծածկույթ ամբողջական ապահովել և պետք է այս ճանապարհը անցնել։ Համեցեք, պարոն Թոմյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս որոշման տրամաբանությունը նաև կայանում է նրանում մեր կարծիքով, որ սա կօգնի, որպեսզի պետական գույքը մենք ունենանք իր իրական չափերով և ձևերով գրանցված որպես իրավունքի գրանցում, վկայական տրամադրված, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարձակալության իրավունքները ևս ենթակա են գրանցման, այսինքն յուրաքանչյուր պարագայում պետական գույքը պետք է արտացոլված լինի կադաստրի կոմիտեի տեղեկատվական շտեմարանում, որպեսզի հետագայում հնարավորություն լինի դրա հանդեպ նաև գրանցել վարձակալության իրավունքը։ Հաշվի առնելով այս հանգամանքը, ես նաև պետք է խնդրեմ, որպեսզի այս իրավունքների գրանցման գործընթացը մենք սկսենք այս փուլից, որպեսզի հետագայում նաև որևէ խոչընդոտ ու խնդիր չունենանք վարձակալության տրամադրման ժամանակ որոշում կայացնելու գործընթացի ընթացքում։ Այսինքն կարևոր է այս փուլում նաև նախաձեռնել իրավունքների գրանցման գործընթացի մեկնարկը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ես նման որոշումը կարևոր եմ համարում նաև սոցիալ-հոգեբանական դիտանկյունից, որովհետև երկու հարթություն կա։ Ընդհանրապես անվճար ձրի հասկացությունների հետ կապված մենք մեր վերաբերմունքը պիտի մի հատ ճշգրտենք, որովհետև նախ ոչ մի բան անվճար չի, բացարձակապես ոչ մի բան անվճար չի։ Կամ այն ինչ որ անվճար է, այն նշանակում է ինքը արժեք չունի։ Եվ սա շատ կարևոր բան է, որ մենք հասկանանք, որ ցանկացած բանի համար կա վճար, ուղիղ է այդ վճարը, անուղղակի է, դա երկրորդ հարցն է, բայց ամեն ինչի համար, ցանկացած արդյունքի համար պետք է վճարել։ Ո՞վ է վճարում, այդ ուրիշ խնդիր է։ Օրինակ, կա տենց հասկացություն էլ կար, չէ՞, Խորհրդային Միությունում, որ առողջապահությունը անվճար է։ Չի կարա տենց բան լինի։ Այն անվճար էր, անվճար էր, անվճար էր, դրա համար է վերջում չկար առողջապահություն, որովհետև գնում էին եւ այլ ձևերով էր վճարվում դա։ Որովհետև եթե ինքը անվճար է, նշանակում է ինքը առողջապահություն չի, որովհետև դա ոչ մի արժեք չունի ինքը իր մեջ։ Եվ երկրորդը, այդ ընկալումը, որ դե պետական գույք է, էլի, պետական գույքի նկատմամբ վերաբերմունք կա։ Այդ մենք միջև մե նախորդ անգամ ես առիթ ունեցա խոսելու, թե մենք համայնքային եւ պետական գույքերի նկատմամբ ընդհանրապես մեր մոտ բան կա, տենց պետական գույք նշանակում է դե հա դե պետական գույք է, էլի տվեք տենանք ինչ ենք անում։ Եւ այսօր էլ օրինակ կան բաներ, որ մենք ունենք ներդրումային ծրագիր, խնդրում ենք օգնել։ Ինչով օգնել։ Դե պետական գույքով։ Մի հատ ասենք շենք տվեք 25 հարգանի, այնտեղ մենք ուզում ենք բան անենք, ներդրում անենք եւ ընկալումն այնա, որ դե պետական գույք է, էլի մեկը ոչ մեկինը չի, անտեր է, ոչ մի բանի պետք չի եւ ցանկացած պետական գույք պետք է գնանշվի, որ մարդիկ հասկանան, որ դա արժեք ունի, որ ամեն ինչը ունի իր ծախսը, իր գինը, իր եւ կառավարման մեթոդի առումով մենք էլ պետք է հասկանանք, որը ինչ արժի, եւ այո, շատ դեպքերում կարող է պարզվի, որ մենք ինչ որ ծառայություն կամ պետական հիմնարկ աշխատելու համար մենք վճարում ենք այդքան արժի, ըստ էության պետությունը ծախսում է վարձակալության այդքան վճարում, բայց կարող է մասնավոր հատվածում ավելի լավ շենք 20% ավելի էժան կա։ Եվ ինչու շուկան չակտիվացնել եւ բան չանել, հնարավորություն չտալ, որ մրցակցություն տեղի ունենա, մանավանդ մենք այդ պրակտիկան ունեցել էլ ենք, մինչև այսօր էլ ունենք։ Շատ պետական կազմակերպություններ կան, որոնք մասնավոր հատվածից են վարձակալում, եւ մենք չգիտենք հիմա լավ է, որ այդ գնով իրանք վարձակալում են, թե չէ, որովհետեւ մենք, ասենք, օրինակ կան, չէ, ձեռնարկություններ, որ մասնավորում իրանք վարձակալում են գրասենյակային տարածք եւ այնտեղ ամեն ամիս պետական բյուջեից վճար է վճարում X վճար։ Մենք չգիտենք այդ վճարը շատ է թե քիչ, որովհետեւ կարող է պարզվի, որ պետական շենքում կա հնարավորություն ավելի պակաս կամ ավելի շատ գնանշումով այդ ծառայությունը իրականացնել, բայց դրա փոխարեն իրականացվում է այլ կերպ։ Այնպես որ կարծում եմ, այո, իհարկե, էլի բարեփոխում է, պետք է գնա, պետք է իր պրոբլեմին հանդիպի, հասկանանք ոնց ենք այդ պրոբլեմ լուծում, կամ այդ պրոբլեմը այդքան էլ մեծ պրոբլեմ չի, բայց այս շատ կարևոր է նաև պետության եւ պետականության ընկալման տեսակետից, որ հասկանանք ամեն ինչը արժեք ունի։ Այն որ մենք այս աթոռների վրա նստած ենք, դա կոնկրետ արժեք ունի, գին ունի, կոնկրետ մենք մի ժամ այս աթոռի վրա նստելը կոնկրետ գին ունի եւ այդ գինը վճարվում է։ Եթե չվճարվի, X պահի այդ աթոռը կկոտրվի, էլ չենք կարա նստենք, հասկանում եք։ Համեցեք, տիկին Անդրեաս։ Պարոն վարչապետ, որպեսզի դիտարկումս հստակ լինի եւ այլ կերպ չհասկացվի, ես պարզաբանեմ ինչ նկատի ունեմ։ Բնականաբար պետական գույքը, այո, ներդրում է եւ դա ունի գին եւ այդ գինը ես որևէ այստեղ խնդիր չեմ տեսնում, ավելին դա պիտի արտացոլվի մեր եւ ֆինանսական հաշվարկներում եւ մեր ծախսերում, որ մենք իրականացնում ենք։ Բայց ամբողջ ասածս այն է, որ եթե մենք այդ հաշվարկը անում ենք եւ հասկանում ենք, օրինակ, մենք ինչքան ծախս ենք կրում դպրոցական շենքերում կրթությունը կազմակերպելու համար, ի լրումն այն ծախսերի, որոնք արդեն հաշվարկված էին, դա իրականում ծախս է կրթության համար։ Եւ ես կարծում եմ, որ այդ ծախսը ճիշտ է արտացոլել իր ճիշտ տեղում։ Օրինակ, եւ այստեղ, երբ որ մենք պետական գույքի վարձակալության տրամաբանությամբ ենք այս հաշվարկներն ու միջոցները հաշվում, այստեղ մենք նաեւ բաց ենք թողնում այդ կարեւոր հանգամանքը, ես դրա համար նշեցի առանձնահատկություն։ Եթե մենք, օրինակ, հանրակրթության ֆինանսավորման տրամաբանության մեջ ավելացնենք նաեւ այս բաղադրիչը, հաշվարկենք որպես պետություն, կարողանանք նաեւ այդ ծախսը պատկերացնենք, որ մենք իրականում անում ենք կրթության համար, սա մի կողմից իրական պատկեր կբերի մեր կրթության բյուջեում, որը ավելին է, քան այսօր մենք հաշվում ենք, եւ մյուս կողմից էլ թույլ կտա խուսափել վարչարարության այն հնարավոր խնդիրներից, որոնք իմ տպավորությամբ կարող են առաջանալ։ Հետեւաբար ասածս այն է, որ սա իհարկե այս պահի քննարկում չի, բայց շարունակենք այս հարցը քննարկել ազգային ժողովում։ Իմիջիայլոց, տիկին Անդրեասյան, տեսեք, այդտեղ մենք շատ կարևոր մի տեղի հասանք, որտեղ մենք անընդհատ պրոբլեմ ենք ունենում։ Մենք ասում ենք, դե օրինակ նայեք, օրինակ բանը, ինչ ասեմ, որ երկրներից մեր գործընկեր, օրինակ Լիտվայում կրթության վրա ծախսվում է հնայի էս ինչ տոկոսը։ Եվ մենք ասում ենք, դե եկեք բյուջեն մեծացնենք, կրթության վրա ծախսվում է հնայի էս ինչ տոկոսը, մերը դրա կեսն է կամ դրա 10%-ն է կամ դրա 5%-ն է։ Բայց հիմա որ հետ գնանք ուսումնասիրենք կառուցվածքը, պարզվի, կարող է պարզվի այդ հնայի այդ տարբերվող տոկոսի 70%-ը հենց շենքերի վարձակալության գումարն է։ Ու մենք անընդհատ չենք կարողանում քաղաքականություն վարենք։ Անընդհատ մեր վիճակագրությունները դեֆորմացված են, որովհետև մեր մոտ բանում, կներեք, զարգացած երկրներում տենց տող չկա, որի դեմը գրած լինի ձրի, ձրի։ Մեր երկրում տողերի 70%-ի դեմը վիրտուալ գրած է ձրի, հետո մենք ասում ենք, բայց այս երկրում հնա այսքան տոկոսն է, մեր երկրում հնա այսքան տոկոսն է։ Մենք մեր հələ հնան ու մեր ծախսերը հաշվել չգիտենք նորմալ։ Մենք ոնց ենք պատրաստվում երկիր կառավարել, էլ չեմ ասում ոնց ենք պատրաստվում համակարգ կառավարել, եւ ընդհանուր առմամբ կարծում եմ այդ տրամաբանություն ամենամեծ սոցիալ հոգեբանական պրոբլեմներից մեկը այն է, որ մենք բան ենք անում, ամեն ինչ չենք տանում դեպի թվայնացում, բառից ոչ թե թվայնացման իմաստով, որ մենք ամեն ինչի թիվը պետք է հասկանանք, ամեն ինչը ծախս է, ամեն ինչի եւ սա իմ կարծիքով սա մի պրոցես է, որը մենք սկսել ենք դեռ բավականին երկար ժամանակ առաջ, երբ որ ես ասացի, որ եկեք, հարգելի գործընկերներ, եկեք հրաժարվենք կոթողացման տրամաբանությունից։ Կոթողացման տրամաբանությունից պետք է այն ինչ որ մեզ համար կոթող է, այն ինչ որ մեզ համար տաճար է, դեմը պիտի գրենք տաճար, ինչի դեմը գրած չի տաճար, պետք է գրված չլինի տաճար։ Ես օրինակ զարմացա, մի հատ շատ հետաքրքիր տեսարանի ականատես եղավ, աղմուկ բարձրացավ, որ մարզահամերգային համալիրում տեղի է ունեցել հարսանիք։ Հասկանում եք։ Այն որ տարիներով մարզահամերգային համալիրը քանդվում էր բառից բուն իմաստով, քանդվում, քայքայվում էր, եւ մենք այսքան միլիարդներ ենք դնում, միլիարդներ ենք դնում, հələ չենք կարող կանգնացնենք քայքայման պրոցեսը։ Բա պետք է տնտեսվարությամբ զբաղվի։ Բա ասենք մարզահամերգային համալիրում ի՞նչ պետք է տեղի ունենա։ Ինչ պետք է տեղի ունենա։ Համերգ տեղի ունենա, համեր այն որ ընդհակառակը պետք է քաջալերել, որ այսօր Հայաստանից ու դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Հարյուրավոր ընտանիքներ գնում են Դուբայում հարսանիք են անում, հետ են գալիս։ Իսկ որ ստեղ կարա բանի սննդի համակարգը աշխատի, կարան երաժիշտները հավելյալ գումար ստանան, վերջը ենթակա դիզայներները հավելյալ գումար ստանան, չգիտեմ, բանի ծառայություններ մատուցողները հավելյալ գումար ստանան, հավելյալ հարկ վճարեն եւ հավելյալ ծախսեր անելու հնարավորություն ունենանք։ Չէ, եկեք ձեռ չտանք, չմոտենաք համալիրին։ Սենց այս մտածողությամբ, հասկանում եք, մենք մեր եկեղեցիներին էլ ենք տենց վերաբերվում։ Ես այս վերջերս կրթության նախարարին մի քանի եկեղեցի տաճարներ, բառից բուն իմաստով տաճար, մոմ վառելու, այցելելուց հետո կրթության նախարարին հարց եմ տալիս, ասում եմ, պատմամշակութային հուշարձան է, չէ՞, որը այսօր կառավարում է ոչ կառավարությունը, ոչ էլ ՊՈԱԿ-ը կառավարում։ Մենք խնդիր դնում ենք այնտեղի սանիտարական վիճակի մասին։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես, տենում ես, ասենք ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ենթադրենք բան, արմատուրայի բան, հին ժանգոտ կտորներ, ասենք մտնում ես, մարդը ինչի համար է եկեղեցի մտնում, մտնում է ինչ-որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես, նայում ես, այդտեղ աղբ ա լցրած, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ ինչ-որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատն ա վերը դրել։ Բայց ոնց կարելի ա սենց, էլի, այսքան, ինչքան կարելի ա այսքան կեղծ լինել, հարգելի ներկաներ, ինչքան կարելի ա այսքան կեղծ, ինչքան կարելի ա այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լինել, ինչքան կարելի ա ոտի տակ տալ սրբությունները։ Մեկ էլ վայ համալիրում բան ա եղել։ Էն հիմա տարածված ա, ու ամեն բանի տակ խաչեր են դնում, էն տոնածառի բաներից։ Ընդ որում ոչ մեկ չի հետևում, ես շատ ուշադիր հետևում եմ։ Մի ամսից այդ լույսերի կեսը խփում ա։ Ոչ մեկ էլ չի մտածում, որ դա պետք ա փոխել։ Կարևորն էն ա, որ առաջին օրվա բացումն արին, նկարեցին, Facebook-ում գցեցին։ Արդեն երեկոյան ժամերին խաչ չի, սենց կես-կես ա, այդ բան, ոչ մեկ չի մտածում, որ այդ պետք ա փոխել։ Ու սա վերաբերմունքը, հասկանում եք, խաչի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, հավատի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, եկեղեցու նկատմամբ էլ այս վերաբերմունքը, բայց որ հիմա մեկը նախաձեռնություն անի, ասեք, եկեք տանենք համալիրի գլխին մի հատ մեծ խաչ դնենք, շատ մեծ բան կառաջանա, շատ մեծ ակտիվություն կա, ինչպիսի նվիրական առաջարկություն, իսկապես, իսկապես եկեք տանենք խաչ դնենք համալիրի գլխին։ Հանկարծ հարսանի, ոչ մի բան հանկարծ այնտեղ տեղի չունենա։ Այդ որ լավ հոգեհանգիստ լինի, էս լինի, կարելի է անել, բայց հարսանիք թող գնան Դուբայում անեն, թող գնան Վրաստանում անեն, թող գնան ուրիշ տեղեր անեն։ Սա ինչ հարսանիք անելու տեղ է, այդ ձեր ցավը տանեմ։ Հայաստանը ձեզ համար հարսանիք անելու տեղ է։ Չեք կարա գնաք մի հատ նորմալ երկրում հարսանիք անեք։ Խելագարվել կարելի է ուղղակի։ Եվ այո, ամեն ինչը պետք է գնանշված լինի։ Եվ իհարկե խոսել ենք, տիկին Անդրեասյան, նաև պետությունը, նաև որպես իրականում տերը այդ օբյեկտների և հուշարձանների կառավարությունն է, և ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր հին կոշիկները տանի բանում պահի, եկեղեցում պահի։ Ասենք, 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եփում, մատաղ ենք անում, էս ենք անում, էն ենք անում, շատ լավ։ Հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու և համոզված եմ բազմաթիվ մարդկանց, ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ այնտեղ, տենում եմ աղբանոց են սարքել։ Եվ ես ձեզ անկեղծ ասում եմ, բացի մեկ-երկու տեղից, որտեղ շատ մեծ ֆոկուս կա, պաշտոնական բաներ կան, ինստիտուտներ կան, բոլոր տեղերում համատարած էս վիճակն է, բոլոր տեղերում։ Խնդրում եմ, գնացեք ստուգեք։ Ու ոչ մեկ սրա մասին չի ասում, ես չեմ հասկանում, ոչ մեկ չի տեսնում, ոչ մեկի ձեռը բջջային հեռախոս կամ սմարթֆոն չկա, որ նկարի, ասի, էս ինչ ա մեր բանի, մեր սրբավայրում էս ինչ վիճակ ա։ Զարմանալ կարելի ա ուղղակի։ Շատ լավ, բայց այն, որ բարեփոխումը, այո, անորոշություններ ա բերելու, մտահոգություններ ա բերելու, շահարկումներ ա բերելու, հիմա ասելու են, «Ա, դպրոցները ուզում են վարձով տան»։ Հա, բայց մենք ենք վճարում։ Համեցեք։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք, երկու դիտարկում անեմ այստեղ։ Նախ այդ վարձը, վարձի ճիշտ չափը որոշելը նաև կարևոր է այն իմաստով, որ մենք ասեինք, օրինակ, այս սենյակը, եթե մենք վարձով տայինք մի մասնավորի, ինչքան դա կարժենար։ Եվ այդ իմաստով կարևոր է հասկանալ նաև իր այլընտրանքային եկամուտը, ինչքան կգեներացվել ճիշտ որոշում կայացնելու համար։ Եվ երկրորդ բանը, որ ուզում էի ասեի, որ մենք անցած տարի արդեն մի քայլ արել ենք այս ուղղությամբ և բյուջեի հավելվածում ներկայացրել ենք այս ծախսերը։ Այսինքն զուտ բյուջեի մեջ դա չի արտացոլվել տողերի մեջ, բայց առանձին հավելվածով, որպեսզի ցույց տանք, թե մենք որքան ենք, որքան է վարձակալական արժեքը պետական հիմնարկների զբաղեցրած գույքի, դա արել ենք և սա ևս մի այլ քայլ կլինի, որտեղ այդ հավելվածը արդեն կհայտնվի հիմնական բյուջեի տողերում։ Շնորհակալություն։ Ես ենթադրում եմ, որ նաև այդ թվում, օրինակ, հիմա մենք շատ ճիշտ նշվեց։ Մենք դպրոցների շենքեր ունենք, որտեղ օգտագործվում է իրանց կես, շատ քիչ տոկոսը։ Կեսը, 60%-ը, 40%-ը, եւ մենք էս էլ այս պատկերն էլ պետք է հասկանանք, այդ պատկերն էլ պետք է ունենանք։ Ընդ որում ենթադրում ենք, որ մեզ սա հնարավորություն կտա գնահատել նաև շենքերի վիճակը, չէ՞։ Որովհետև եթե գույք է, իրան վերաբերում ենք ոչ թե որպես գույք, որպես գույք, այլ ոչ թե որպես կոթող, որը կոթողը տենց ինչքան քանդված լինի, այնքան ավելի խորհրդավոր է, չէ՞։ Այլ գույք, մի իմանանք, այս գույքը ինչ է իրենից ներկայացնում։ Որպեսզի նաև իմանանք, սա մեր քաղաքականությունների մշակման առումով ավելի բան կտա։ Բայց էլի եմ ասում, իհարկե ի հայտ կգան հարցեր։ Մենք հիմա կառավարության նիստի ֆորմատով այդ բոլոր հարցերը չենք կարող վերհանել եւ պետքա չվախենալ, հա հարցը եկավ, մի հատ նայենք։ Կարող է հանգամանքներ լինի, իրոք նկատած այս քննարկումների ընթացքում նկատված չլինեն։ Նկատվեց հանգամանքը, պետք է առերեսվել այդ հանգամանքին, մտածել լուծումներ առաջարկել։ Բայց որ նաև մեր մոտ ամեն ինչ պետքա կանոնակարգված լինի եւ ֆինանսական հոսքերի առումով էլ։ Հիմա այսա կտեսնեք, սրա արդյունքում մեր կրթության ոլորտում մեր արած ծախսերը հնայի հարաբերակցությունը աճելու է։ Բոլոր ոլորտներում, եւ սա մեզ հնարավորություն է տալու ավելի լավ տեսնել, թե ինչ է կատարվում, ավելի լավ հասկանալ, ինչքանով է մեր ծախսերը արդյունավետ։ Իմիջիայլոց, որպեսզի մեր կապարանոց չընչի, կարծում եմ իմաստ ունի մի հատ նայել, օրինակ, նույն ես Լիտվայի անունը տվեցի, Լիտվայում, ասենք, շենքերի վրա արվող, շենքերի հենց որպես կապիտալ ներդրում, դա հաշվառվում է, թե չի հաշվառվում, որովհետև ես տենց ինտուիտիվ ասացի, բայց կարող է պարզվի, որ իրականում այդքան էլ այդպես չի։ Պարոն Միրզոյան, դուք բան ունեիք ասելու, հա։ Պարոն վարչապետ, կարծում եմ հաշվարկված կլինի կամ գուցե հետագա քննարկումների ընթացքում պարզվի։ Հարց առաջացավ ուղղակի մեջ, բոլոր փաստարկները իհարկե հասկանալի եւ ընդունելի են եւ ամեն ինչ ճիշտ է։ Մենակ այդ մասնավորի եւ մրցունակության կտորը որոշ անորոշություններ ա թողում առնվազն ինձ մոտ, օրինակ կարող է պարզվի, որ մենք 60 միլիոն ենք տալիս ինչ որ, շատ պայմանական թվեր եմ ասում եւ հիմնարկներ, երաժշտական դպրոցի համար, թատրոնի համար, պոլիկլինիկայի համար մի տեղում, եւ կարելի է այդ ծառայությունը ստանալ 20 միլիոնով, այլ շենք վարձակալել, բայց այդ շենքը, այսինքն, չգիտեմ, կարող է պարզվի, որ Երևանի փոքր կամ նույնիսկ մեծ կենտրոնում չեն լինի երաժշտական դպրոցներ, պոլիկլինիկաներ կամ թատրոններ, որտեղ ձեռ չի տալիս։ Ես հնարավոր տեսական հարցադրում եմ անում, էլի։ Դուք կառավարման հարցադրում եք անում, այսինքն դա կոնկրետ իրավիճակ է, որտեղ պետք է որոշում կայացվի։ Այսինքն կնայենք այդ իրավիճակին, որովհետև, բայց նաև էս ա պետք հասկանալ, կարող է հակառակն էլ լինի։ Պարզվի, որ այդ մեր երաժշտական դպրոցին, որը Երևանի կենտրոնում է, վարձակալության վճարը, ասենք, ենթադրենք 7 միլիոն դրամ է, որովհետև այնքան քանդված է, այնքան վթարային է, այնքան են է, որ ինքը շուկայական արժեք չունի։ Կարա պարզվի տենց բան։ Եվ սա մեզ լույս կվառի, որ հարգելիներս, ստեղ խնդիր ունենք։ Որովհետև այնտեղ սանհանգույցները քանդ ու քար վիճակում են, ինչը մեր դպրոցների համար բան չի, շատ հազվագյուտ բան չի։ Մեր դպրոցների մի շատ հսկայական մասում դե ֆակտո սանհանգույց ասած շատ պայմանական բան է։ Եվ սա մեզ հարց կծագի, բա ինչի՞ այս Երևանի կենտրոնում այս շենքը վարձակալության արժեքը այսքան քիչ։ Հետո կտեսնենք դա, որ այս շենքում այնքան պրոբլեմներ կա, մենք պետք է գնանք այդ պրոբլեմները լուծելու հետևից։ Եվ հանրությունն էլ պետք է տեսնի, որ այդ պրոբլեմն է, որովհետև շատ դեպքերում մենք համակերպվել ենք այդ բանի հետ, այդ խնդրի հետ, որ հա, դե դպրոց է, ձրի շենք է, պետք է սանհանգույցն էլ նորմալ չլինի, էն էլ նորմալ չլինի, էն էլ նորմալ չլինի։ Եվ էլ եմ ասում, ձեր ասածը ռիսկ է, որը պետք է կառավարենք։ Կարող ենք կարգավորել այդ ռիսկը, օրենսդրական կամ ենթաօրենսդրական ակտերով կարգավորել այդ ռիսկը։ Ուրիշ հարց էլ կարա ծագի, պետք է հասկանանք այդ երաժշտական դպրոցը քանի աշակերտ ունի։ Որովհետև այդ կարա պարզվի երաժշտական դպրոցը ունի 300 աշակերտ, կարա պարզվի երաժշտական դպրոցը ունի 30 աշակերտ։ Էս էլ է պրոբլեմ, որի հետ պետք է առնչվենք։ Բա Երևանի ամենակենտրոնում ինչի 30 աշակերտ ունի։ Ի՞նչն է պատճառը։ Չնայած ենթադրում եմ, որ տենց դեպք չունենք։ չունենք, շատ ավելի լավ։ Համեցեք։ Մի կարճ բան ավելացնեմ պարոն Միրզոյանի ասածին, որովհետև դա շատ հետաքրքիր էլի հոգեբանական հարց է։ Որովհետև պարոն Միրզոյան, այդ նույն հաջողությամբ իրավունք ունեմ ասել, որ մենք արհեստական կուլտեր ունենք գույքի պատճառով։ Դպրոցների կուլտեր, երաժշտական դպրոցների կուլտեր, որոնց անունը ու բովանդակությունը իրար հետ չի բռնում։ Ու այդ կուլտը ձևավորվել է իրա լավ գույք կենտրոնում ունենալու կապակցությամբ, որը գնահատված չի ծառայության մեջ։ Ես վստահ եմ, դա շատ նուրբ հարց է, բայց ինքը մի կողմանի չի, այդ մեդալը մյուս կողմն էլ ունի, էլի։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, իրոք պետք է ռեալ արժեքը գնահատել տվյալ երաժշտական դպրոցի ու ծառայության ինքնարժեքը։ Շատ լավ, էլի մի ճանապարհ է, որին ոտք ենք դնում եւ պետքա շատ զգույշ քայլել այդ ճանապարհով, տեսնել ինչ խնդիրներ կան եւ այդ խնդիրները լուծել։ Բայց որ պետքա գնանշված լինի, այդ ակնհայտ է, որպեսզի մենք էլ իմանանք արժեքը, իմանանք ինչ ներդրում է արվում այդ ոլորտում, որպեսզի մեր քաղաքականությունները մշակելիս ավելի ամբողջական պատկեր ունենանք եւ ստուգենք մյուս երկրներում այս կոմպոնենտը մտնում է ծախսի մեջ, կրթության ոլորտում արվող, ենթադրում եմ, որ չի կարող չմտնել, որովհետև շատ դեպքերում այն չէ, մասնավոր պետական գործընկերության համակարգ է գործում, որ պետությունը շենքը կառուցում է մասնավոր եւ պետությունը, ասենք, 50 տարվա պայմանագիր է կնքում, որ 50 տարի վարձակալելու է այդ շենքը, եւ մենք հիմա նաեւ դպրոցների կառուցման պրոբլեմ ունենալու պատճառով մտածում ենք, որ գուցե մենք էլ պետքա տենց բաների մասին մտածենք, որ ոչ թե պետությունը ֆինանսավորվի, մրցույթ հայտարարի, գնա շինարարությունը վերահսկի, անորակությունները հայտնաբերի, դատական պրոցեսների մեջ մտնի, այլ մենք ասենք, մենք ուզում ենք պատրաստի շենք առաջիկա 100 տարում կամ 50 տարում որպես դպրոց վարձակալելու համար, եւ կարող է պարզվի դա երկարաժամկետում ավելի էժան է նստում պետության վրա, եւ այդ շատ երկրներում, օրինակ, ես գիտեմ, որ հիմա Ռուսաստանի Դաշնությունում այդ համակարգը գործում է, եվրոպական շատ երկրներում այդ համակարգը գործում է, որը նաեւ տնտեսության ակտիվացման շատ կարեւոր խթան եւ գործոն է։ Այնպես որ պետքա այս ուղղությամբ նաեւ մտածենք, եթե որ պահին կտեսնենք, որ բացառող հանգամանք կա, ոչ մի բան մեզ չի խանգարում այդ կտորը շրջանցել, գնալ ուրիշ ուղղությամբ։ Շատ լավ, այս տրամաբանությամբ հարցը դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։